Սարգսյան, հայտնել էիք, որ կխնդրեք փոքրինչ հետաձգվի, հաշվի առնելով, որ չեք ծանոթացել դեռևս գործի նյութերին, չէ՞, կարծեմ, խնդրեմ ավելի մանրամասնեք եւ ինչ որոշում կայացվեց վերևում։ Նիստը նշանակված էր 24:00-ին, նյութերը ստացել ենք 23:59-ին, հետևաբար պետք է հասցնենք ծանոթանանք եւ միջնորդությանը եւ նյութերին։ Այս պահին արդեն ինձ մոտ է նյութերը, միջնորդությունն էլ լրացուցիչ ուղարկվել է։ Պետք է ծանոթանանք, քիչ հետո իմ գործընկերներն են ուղղակի, քանի որ գիտենք, որ պետք է հետաձգվի, դրա համար մյուս պաշտպանները չեկան։ Հիմա նյութերը արդեն ուղարկվել է, բոլորը ունեն, կծանոթանանք, կներկայանանք դատական նիստին, ժամը 2:30-ին դատական նիստը պետք է շարունակվի։ Մասիս Մելքոնյանը պատահականություն է, մակագրվել է։ Մասիս Մելքոնյանը երբեք չի կարա պատահականություն լինի, ես ընդամենը երևի 2 ժամ առաջ գրեցի, որ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության 4 նստավայրներն էլ, դատարանների 4 նստավայրներն էլ հերթապահություն են իրականացնում, այսինքն այսօր Երևանի բոլոր դատավորները հերթապահ են եւ գրել էի, որ զգում եմ, որ Մասիվի Ավանի նստավայրում է լինելու եւ հայտնի դատավորը, հայտնի դատավորը Մասիս Մելքոնյանն է, դրա մասին ես բազմիցս հրապարակային ելույթներ ունեցել եմ։ Հիմա եթե մեկը կասի, որ սա պատահականություն է, որ ամբողջ Երևան քաղաքի դատարանների մեջից Մելքոնյան Մասիսի մոտ է, որովհետեւ ինքը այն դատավորն է, որ երբեք իր համար իրավական փաստարկները նշանակություն չունեն, իր համար նշանակություն ունի, թե իշխանությունը ինչա ցանկանում։ Չէ, պարոն Մենք դե հա, ինքը բացարկն էլ չի ընդունելու։ Կանխատեսում եք, ինչպես է ստացվում, որ ամեն անգամ կանխատեսում եք եւ այդպես Մենք տեսնում ենք, թե ովքեր են օրվա իշխանության կամակատարները, սա տեսնում ենք, հո այնպես չէ, չէ, որ ես նախապես գիտեի, ես զգում էի, ես դա կանխատեսում եմ այն իմաստով, որ գիտենք ով է դա անում։ Հիմա գիտեք, բացարկի հիմքը այո այն իմաստով, որ եթե բազմաթիվ մարդիկ արդեն իսկ համոզմունք ունեն, թե ում մոտ է լինելու, իսկ բացի ինձնից էլի մարդիկ էին ասում, ուրեմն վստահություն չկա այդ դատավորի նկատմամբ։ Ուրեմն հասարակության մոտ վստահությունը արդարադատության նկատմամբ կորչում է, իսկ բացարկ հայտնելու հիմքերից մեկը նա է, որ եթե հասարակությունը այդպիսի կասկածներ ունի, ուրեմն դատավորը պետք է չքննի, որպեսզի կասկածը չլինի։ Պարոն Սարգսյան, այս նույն դրվագի հետ կապված, հա, Միքայել Սրբազանի 2024 թվականի ապրիլի 25-ին հարցում է արվել դատախազությանը, որ արդյոք օրենսդրության խախտում չկա եւ այլն։ Դատախազությունը պատասխանել է գրավոր իրազեկ քաղաքացիների միավորմանը, որ այդ դրվագի հետ կապված ազգային անվտանգության ծառայության քննչական վարչությունում ուսումնասիրվել են, որևէ հանցակազմ չեն գտել։ Հիմա այդ ոնց եղավ, որ մի տարի հետո հանկարծ հանցակազմ հայտնաբերվեց։ Բոլորս գիտենք ոնց եղավ, հանձնարարեցին գտեք հանձնակազմ, իրենք էլ հանցակազմը գտան։ Այսինքն այսօր դատախազություն, ոստիկանություն, քննչական, դատարան, դատավորներ, կոնկրետ դատավորներ իրավաբանի մասնագիտությունը մոռացել են, իրենց համար թե ինչ են ուզում օրվա իշխանությունները։ Նայում են Facebook-ին, տեսնում են, թե ինչ գրառումներ կա, դրանով կանխորոշում են իրենց վարքագիծը։ Եթե նույն արարքը իրենք ոստիկանությունը հայտնում է դատախազությանը, դատախազությունը ասում է ԱԱԾ-ն ուսումնասիրել է, քրեական վարույթ չի նախաձեռնել, որովհետև չկա հանցագործություն, դատախազությունն էլ դա ընդունել է, որովհետև պետք է հաստատեր օրինականությունը։ Հիմա ոնց պարզվեց, որ նույն ոստիկանություն նույն հաղորդումը ուղարկում է, նույն քննչական մարմինը հաստատում է, դատախազությունը հաստատում է, որ հանցագործություն կա։ Այսինքն իրենք իրենց չեն հավատում, իրենք իրենց արարքների մեջ չեն կողմնորոշվել եւ դրանով փորձում են ցույց տալ, որ իրենք մասնագիտական գործունեություն են իրականացնում, ինչը իրականում այդպես չի։ Պարոն Սարգսյան, իսկ գուցե կանխատեսել եք նաև դատարանի վճիռը։ Գիտեք, շատ կանխատեսելի է Մասիս Մելքոնյանի պարագայում։ Ես երբևէ չեմ կարծում, որ ինքը ի վիճակի է արդար որոշում կայացնելու։ Միակ բանը, որ հանրության այս արձագանքը կարա որոշակի ազդեցություն գործադրի, բայց կարծում եմ հատուկ տվել են իրեն, որ նույնիսկ այս ազդեցությունը չլինի, որովհետև իր մոտ նման ազդեցությունները կարծեք թե չի գործում, իր համար մի հատ բան կա՝ վախ, որ ինքը այդ վախից ելնելով գործողություններ է կատարում։ Վերադառնալով արարքի քրեաիրավական որակմանը։ Կարգապահական վարույթ է այս պահին իր նկատմամբ իրականացվում։ Եթե ինքը ցանկալի որոշում չկայացնի, միանգամից կարգապահական վարույթի արդյունքում կլինի իր համար ոչ ցանկալի հետևանքներ։ Սա առաջինը։ Վերադառնալով արարքի քրեաիրավական որակմանը, հա, իշխանությունը զավթելու հրապարակային Ես պետք է խնդրեմ, քանի որ գիտեմ ինչ եք ասում, քանի որ մենք պետք է դատական նիստի ժամանակ մեղադրանքի հիմնավոր կասկածին անդրադառնանք, ճիշտ չեմ համարում, որ այս փուլում փուլում մենք դրան անդրադառնանք, հենց այս պահին։ Դատական նիստից հետո իմ գործընկերների հետ միասին այդ հարցի մանրամասն կանդրադառնանք, չեմ բացառում, որ նույնիսկ կլինի ասուլիս հրավիրված, որտեղ մանրամասն դրան կանդրադառնանք։ Անդրադառնալու եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան գրառումներին, արդյոք սա դիտարկում եք որպես ուղղորդում, թե ամբողջ ծավալով, մենք միանշանակ դա ուղղորդում ենք դիտարկում, դատավորը ամպագոռգոռ խոսքեր է ասելու, որ իրեն ոչ ոք չի կարող ցուցումներ տալ, ինքը ոչ մեկից չի կաշկանդվում, ասելու է, ինքը միշտ ասում է, բայց մենք տեսնում ենք, թե իրավիճակը ինչպիսին է։ Ամեն դեպքում մենք վստահ ենք, որ իրավական բոլոր գործիքակազմը պետք է կիրառվի, եւ եթե անգամ այսօր էլ հանկարծ դատավորը կայացնի այն որոշումը, որը որ իրեն հանձնարարված է կամ ինքը կարծում է, որ իրենից դա ակնկալում են, միևնույն է պետք է պայքարել իրավական բոլոր գործիքակազմով, եւ ես կարծում եմ, որ շուտ թե ուշ այդ արդյունքը կունենանք։ Հիմա փորձենք ծանոթանանք, գանք մասնակցենք դատական նիստին։ Ժամը 2:30։